Դե Ռուսաստան, Ադրբեջան հարաբերությունները մի քիչ սկսեցին տաքանալ, երբ որ Ադրբեջանը իր հարցերը լուծեց, ըստ էության Միացյալ Նահանգներում այն ինչ պետք էր իրեն ստորագրեց, կարծում եմ Ռուսաստանի հետ հարաբերությունները սրելու իմաստը հենց դա էր, որ նա, այսպես ասենք, բարոյական ճանապարհ էր ման գալիս նոյեմբերի 9-ի փաստաթղթի վրայից փախչելու, եւ ինքը դա արեց։ Դրա համար էր պետք, բայց ընդհանուր առմամբ իհարկե Ռուսաստան-Ադրբեջան հարաբերությունները եւ ընդհանրապես Ռուսաստան եւ հետխորհրդային տարածքի հարաբերությունները իրենք գնալով սառելու են, քանի դեռ Ռուսաստանը ԱՄՆ-ի հետ չգա պայմանավորվածության, որ հետխորհրդային տարածքը դա իր կարմիր գիծն է եւ Միացյալ Նահանգները այնտեղ որևէ քայքայիչ գործունեություն Ռուսաստանի դեմ ուղղված չպետք է